հայերը ընդհանրապես իրենց տեսակով շատ ստեղծագործ են։ Կարծում եմ խնդիր ունենք ներկայացման, այսինքն մեր արվեստը երկրից դուրս ներկայացման, ինչպես նաև երկրի ներսում ներկայացման, ճիշտ ներկայացնելու արվեստագետներին։ Իհարկե, եթե ավելի գլոբալ շատ կուզեի և գտնում եմ, որ շատ կարևոր է նաև երիտասարդներին ոգևորելու, նաև երկիրը ներկայացնելու համար ունենալ ժամանակակից արվեստի թանգարան, թանգարանի շենք, այսինքն մենք ունենք թանգարան, ունենք արտակարգ հավաքածու, որը մրցունակ է լավագույն աշխարհի ժամանակակից արվեստի թանգարանների հետ, բայց չունենք ներկայացման ձև, չունենք համապատասխան շենք, որտեղ որ կարող ենք հպարտությամբ ներկայացնել մեր արվեստը։